Օրինակ, ինձ հետաքրքիր է Ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար Դավիթ Առաքելյանի նշվում է լրատվության խնդրեցիք, Լյուդմիլա Սիմոնյանը այդ խնդրը թիմակցի գնահատեք և որպես հավելում հակակոռուպցիոն կոմիտեն ուսումնասիրում է իր կողմից գործարքները, գնումները, բա որ պարզվի կոռուպցիոների եք տվել, մեդալների եք տվել։ Պարոն Առաքելյանը միայն Ալեն Սիմոնյանի թիմակիցը չէ, նաև իմ թիմակիցն է։ Պարոն Առաքելյանը Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է։ Ես պարոն Առաքելյանին պատվո մեդալով եմ պարգևատրել վերջին տարիներին իր շատ լավ աշխատանքի համար։ Ոչ պարոն Սիմոնյանը ինձ նման խնդրանքով չի դիմել։ Ձեր մյուս հարցի մյուս մասի համար մասով ես որևէ տեղեկություն չունեմ, չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց չեմ կարծում, որ հնարավոր է այն, ինչ դուք նկարագրում եք։ Շնորհակալություն։